Օգոստոսի 12-ին Թբիլիսիում տեղի ունեցած սպանությունը բացահայտվել է։ 4 մարդ ձերբակալվել է կանխամտածված սպանության, կեղծ տեղեկություններ տրամադրելու և առանձնապես ծանր հանցագործության մասին չհայտնելու համար։ Քննության պարզվել է, որ մեղադրյալը Դիղոմի գյուղում սառը զենքով մի քանի վիրավորում է հասցրել ազգականին և թաքնվել դեպքի վայրից։ Ստացած վնասվածքների հետևանքով քաղաքացին հիվանդանոց տեղափոխվելուց անմիջապես հետո մահացել է։ Հանցագործությունները պատժվում են մինչև 15 տարվա ազատազրկմամբ։